Գյումրի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը գործունեության 5 տարիների ընթացքում բազմաթիվ շրջանավարտներ է տվել։ Պատրաստի ծրագրավորողները տեղեկատվական տեխնոլոգիաների աշխատաշուկայում մրցունակ են։ Գյումրին մինչ այս յետեր մնում միայն ծրագրավորող դասախոսների առումով, Շիրակի մարզում ծրագրավորող մանկավարժներ չկային։ Գյումրի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի նաև ճարտարագիտական համալսարանի համապատասխան բաժինների շրջանավարտները դասախոսություններ կարդալու համար մանկավարժական փորձ չունեն։ Գյումրի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնն այս բաց փորձել է լրացնել ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության մրցունակ մասնավոր հատված Հայաստանում ծրագրի աջակցությամբ։ Չկան ծրագրավորողներ, ծրագրավորման ընկերություններ և հատկապես բարձր տեխնոլոգիաների ոլորտի մասնագետներ, ովքեր կարողանան նաև դասավանդել իրենց փորձը փոխանակել երիտասարդ ուսանողներին։ Մենք ամեն ուսումնական տարում դժվարություն ենք ունենում կադրերի հավաքագրման գործընթացում։ Եվ բացի դրանից դասախոսներին Երևանից հրավիրել ահագին ծախսերի հետ է կապված։ Դրա համար որոշեցինք դրամաշնորհային ծրագրով դիմել մրցունակ մասնավոր հատված Հայաստանին և ներկայացրեցինք դրամաշնորը, իրենք գնահատեցին մասնագետների պատրաստման կարևորությունը և դրական պատասխան ստացանք։ Մենք ընդդիմեցինք, օժանդակել ունեմ Գյումրի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնին, որպեսզի նրանք կարողանան ուրեմն պատրաստել մասնագետներ Գյումրիում հենց գյումրեցի և գյումրիում աշխատող, որոնք կարողանան արդեն բարձր որակի դասընթացներ անցկացնել, որով և մենք կրճատենք ծախսերը կապված ուրեմն դասախոսներին Երևանին բերելուց և այստեղ պահելու հետ կապված։ Մրցունակ մասնավոր հատված Հայաստանում ծրագիրը համաֆինանսավորում է վերապատրաստման ծրագրեր, աջակցում է նոր ուսումնական ծրագրերի մշակմանը և ներդրմանը։ Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի նաև այլ բուհերի լավագույն 6 մասնագետները վերապատրաստվել են տեղեկատվական տեխնոլոգիաների հիմնական 6 առարկաների գծով՝ C++ ծրագրավորման լեզու, ցանցային տեխնոլոգիաներ, ստատիկ վեբ նախագծում, օպերացիոն համակարգեր, ցանցեր և տվյալների բազա։ Ծրագրի նպատակն էր ունենալ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետներ, ովքեր ոչ միայն գործնական ծրագրավորմամբ կզբաղվեն, այլև իրենց փորձն ու հմտությունները կփոխանցեն ուսանողներին։ Վերապատրաստման դասընթացները տևել են 8 ամիս, որոնց ընթացքում մասնակիցները ոչ այնքան ծրագրավորման, որքան ուսուցման մեթոդիկայի դասընթացներին են մասնակցել։ Ցանկացած դասախոս պետք է մանկավարժական վերապատրաստման անցնի, ու ամենակարևոր հանգամանքը, որ դասախոսների վերապատրաստման ծրագրի ընթացքում հենց դասախոսները վերապատրաստվում են անցել դասավանդման մեթոդների։ Ուսումնասիրել են գոյություն ունեցող ընդհանուր աշխարհում կիրառվող տարբեր մասնագիտությունների համար կիրառվող մեթոդները, դասավանդման մեթոդները, որոնցից յուրաքանչյուրից ամեն դասախոս վերցրել առանձին ներկայացման տեսքով նյութ է պատրաստել թե կոնկրետ իր առարկայի դասավանդման համար, որ դասավանդման մեթոդը կհանդիսանա լավագույնը, հիմնավորել նրա ընդրաս մեթոդների արդյունավետությունը։ Հիմա այս պահին դասախոսները գալիս են Երևանից, մեզ չնայած շատ հետաքրքիր է այստեղ դասավանդելը, բայց մենք էլ ենք զգում, որ եթե այստեղ տեղական կադրեր լինեին, մեր գործը շատ ավելի կթեթևանար և միգուցե ժամանակի ընթացքում մեր այստեղ գալու անհրաժեշտությունը արդեն այդքան չլներ։ Վերապատրաստումները կատարել են մայրաքաղաքի տեղեկատվական տեխնոլոգիաների հայտնի ֆիրմաների առաջատար ծրագրավորողները, ովքեր նաև դասավանդում են Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնում։ Նրանք դասապրոցեսի անցկացումն արդեն վստահում են վերապատրաստում անցած շրջանավարտներին։ Եթե մենք ունենք օբյեկտ, նրան փոխանցում ենք ուրիշ գոյություն ունեցող օբյեկտը, միանշանակ կարելի ասել, որ կադրերի պակասություն ունենք Գյումրիում և փորձում ենք GIT-ին փորձում աշխատել այդ խնդիրը, մենք ուղղակի օգնում ենք այդ հարցում։ Մեր խնդիրներից հիմնականը կարանում է իհարկե ուսանողներին պատրաստելը, բայց երկրորդական խնդիր նաև լուծելու այդ պակասի հարցը լավագույն աշակերտներին, շրջանավարտներին։ Մենք պահում ենք մեզ մոտ և կազմակերպում ենք դասընթացներ, ես իրենց հետ տանում եմ և
տեխնիկական պատրաստում, վերապատրաստումն կարելի ասել, եւ մանկավարժական մեթոդներին, որոնք իրանք պետքա տիրապետեն, քանի որ ունեն համապատասխան կրթություն, որ կարողանան շարունակել աշխատանքը, որը մենք սկսում ենք։ Մենք փորձեցինք հենց Գյումրի ուրեմն տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի շրջանավարտենից ընտրել մարդիկ, օժանդակել, ուրեմն պատրաստել, որպեսզի նրանք սկսեն դաստալ եւ Գյումրիում փաստորեն ստեղծվի դասախոսական կազմ, որը հետագայում շատ մեծ դերակատարություն կունենա նաեւ Գյումրի զարգացման, ուրեմն Գյումրիում ուրեմն որակյալ աշխատուժի ստեղծման համար, ինչպես նաեւ հետագայում կապված տեխնոպարկի հետ, արդեն տեխնոպարկի համար ռեսուրսների կրտման, վերապատրաստման խնդիրը լուծելու համար։ Ուզում եմ իմ երախտիկի խոսքը ասել մրցունակ մասնավոր հատված Հայաստանի կազմակերպությանը, որ նաև ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալությանը, որ իրենք գործում են համատեղ Հայաստանում և իրականացնում են նմանատիպ ծրագրեր, որոնք հատկապես ուղղված են հենց հյուսիսային տարածաշրջանի և Գյումրի քաղաքին։ Այդ ծրագրի շնորհիվ է, որ գալիք ուսումնական տարում ՀԻՏ զգալիորեն կկրճատվեն ծախսերը, որոնք կուղորդվեն այլ ծրագրերի իրականացման, և փոխարենը նաև Գյումրիում մենք կունենանք դասախոսներ։ Վերապատրաստման ծրագրի շնորհիվ տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետ դասախոսներ ապահովեցին ոչ միայն Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի, այլև մյուս բուհերի համար։ IT ոլորտը զարգանում է շատ արագ, և ծրագրավորողներն ու դասախոսները պետք է անընդհատ հետևեն զարգացումներին ու փոփոխություններին։ Ըստ այդմ վերապատրաստումները ծրագրավորող դասախոսների համար դառնում են անհրաժեշտություն։ Այս հարցին պետք է մոտենալ ավելի սիստեմատիկ և կազմակերպել ոչ թե միայն GIT-ում, այլ մնացած բոլոր բնագավառներում, քանի որ մենք բոլորս հստակ հասկանում ենք, որ արդեն ամեն դեպքում տեղեկատվական տեխնոլոգիաները անցել են այդ կրիզիսային փուլը և դուրս են եկել հաջողությամբ, և ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհում զգացվում է, որ կա աճ, նորից ներգրավում են մարդկանց և ոլորտը զարգանում է։ Շղթան շարունակվում է և շարունակվելու է, և կենտրոնը նպաստելու է այդ գործընթացին։ Այնպես մասնագետները, ովքեր որ ապրելու են Գյումրիում, հետագայում իրենց միջոցով մենք պետք է այլ երիտասարդների, այլ շրջանավարտների փորձենք նույն հմտությունները սովորեցնել, որպեսզի ոչ թե վեց մասնագետով բավարարվենք, այլ նաև այլ առարկաներից, ու թեկուզ ինչու՞ չէ, նաև այդ նույն առարկաներից մենք հետագայում Գյումրիում ունենանք մասնագետներ։ Եվ ծրագիրը ոչ մի սահմանափակում չի տնում, որ այդ մասնագետները պետք է դասավանդեն միայն GIT-ում։ Վերապատրաստում անցած 6 մասնագետները հաջորդ ուսումնական տարվանից արդեն կաշխատեն Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնում։ Այստեղ նաև այլ աշխատատեղեր են ստեղծվել՝ տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի առաքելություններ ոչ միայն ուսուցում կազմակերպել, այլև աշխատատեղեր ապահովել շրջանավարտների համար։ 5 տարի հետո մենք կարծես թե հասել ենք այդ կետին, հասել ենք այդ նպատակի իրականացմանը։ Հիմա կենտրոնում ունենք բիզնես աշխատման կենտրոն, որը ավելի ակտիվ կգործի 2011 թվականի հունվարից, երբ որ մենք արդեն հստակ պատվերները ունենանք Նյու Յորքից, որտեղ ունենք նաև project manager, project ղեկավար, ով կոորդինացնի այդ աշխատանքները։ Ու այլևս չենք ունենա մտավախություն, թե կենտրոնի շրջանավարտները որտեղ են աշխատելու ավարտելուց հետո։ GIT-ի կենտրոնի աշխատանքը հենց դրանով էլ կարևորվում է, որ ինքը պատրաստում է մասնագետներ, որոնք կարողանում են մտնել IT ոլորտի մեջ հանրապետությունում, և նաև այստեղ են բազաստեղծում, որստեղ Գյումրիի մեջ էլ զարգանա այդ ոլորտը։ Հաջորդ ուսումնական տարվանից կենտրոնում ուսանողների թիվը կնվազի, կրկին ընդունելության սահմանափակումներ են գործելու։ Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն դիմելու իրավունք ունենան միայն բարձրագույն կրթություն ստացած և առնվազն բակալավրի որակավորում ունեցողները։ Այս սահմանափակումները կենտրոնի տնօրինությունը բացատրում է շատ պարզ. Աշխատում են ոչ թե քանակ, այլ որակ ապահովել։